Ժողովուրդ ջան, բարև ձեզի։ Եկեղեցին եմ սարքում։ Ստեղ մի քիչ գործ կար, վերանորոգելու եկա, ասեցի սարքեմ։ Այս Սուրբն ձեր բոլորին պահապանը լինի։ Մեռնեմ ձեզի։ Աստված օրհնի ձեր բոլորին։ Մի քիչ պատպիսացա եկին, գումարածի վրեն սխմեք են կարմիր, պլյուսի վրեն, ձեզ մածով սխմեք։ Մե պատմությունը անգեմը տես պատմեմ։ Ուրեմն երկար տարիներ առաջ մի հատ օստրով ա ալնում, մի հատ տարիքով մեծ կնիկ է, մարդ կնիկ են ապրում։ Մի թագավոր միշտ է թումատեղ որսի, նկատում են այդ խրճիթեն, խրճիթում ա ապրում, ուղարկում իրա նազիր վեզիրներին, ասում՝ «Լկացեք, տեսեք, այդ ոնը են, ինչ ա, ինչ ա, ինչոց ա»։ Նազիր վեզիրները եթում են, որ տենան ապասնի հո բան ման չկա։ Եթում տենում են կո երկու հոգի, էսես լուռ, իրանց համար շատ հանգիստ, համեստ ապրում են։ Անցնում ա մի 3 տարի, եթում գալիս են նույն տերիտորիաներ որսի բանի համար։ Հա, էս թագավոր զարմանում ա, էլի ասում, էս ոնց ա, ոչ կռվում են, ոչ բան են անում, իմ իրեք կնիկն էլ ասում ա, սա աղորենձի էն պատից էն պատն են տփում, էն պատալոկից պոլին են տփում, ասում, լավ, ասում ա, նազիր վեզիրներին ուղարկում, ասում, գացեք այդ մարդ կնգան բերեք իմ թագավորություն։ Եթում բերում են մարդ կնգան թագավորությունն, էս թագավորն ասում ա, քո կնիկն պտի մնա անձի որպես կնիկ, բայց ասում, ես իրան մատով չեմ կպնե, իմ իրեք կնգան կուտամ քեզի, ասում, տարիչ կանես արա կռոչի, լա տենամ իմա լա էլի, քո կնիկն շատ համեստ կնիկ ա, դուն էլ հասկացող մարդ ես, ես էլ էս թագավորության, էս հարստության տերն, իմ իրեք կնիկն ընձի պոլ, պատալոկ, պատեր, էսյան, էնյան կառոչ, սաղոր տփում են։ Ասում, լավ, ասում, քո կնիկներ ոնն են, ասում, հեսա մեկն էսի ա, մեկն էսի ա, մեկն էսի ա, մեկն ըլնում գող, մեկն ըլնում անասկամ լեզվանի, մեկն էլ ըլնում ա այլասերված։ Հա, Աստվածն էլ նրա, հա, ասում ա, կառոչիկո, էս իրեք կնիկն վերցա գնա, իրեք կնգան ամեքին երկու մեշոկ ոսկի ա տալում նազիր վեզիրներին, նստեցնում են նավակն, ուղարկում են իրանց կղզին, օստրովը։ Հա, ուղարկում են, էս հենց նստում են կղզի, կո արդեն առանձնանում են նազիր վեզիրներից էլ, կնիկն էն անասկամն սկսում սենց անել, ես թաղեմ դու գլուխ, թագավոր էր, ընձի նվեր տվեց տուն, ընդուն, էսենց, էնենց, հա, արատենում ստուտ հիմնառն էլ չկա, մատեն խեղդում ատում, տապի տանում, մատե ջրի մեջ են, ասում, պրծնեմ ստուց, ըտուս պրծնում ա։ Եթում են երկուսի խետեն, մտնում ա տուն, տունն որ դուռն բացում մտնում ա, կալիդոր ա ալնում, կալիդորի էն մեկ էլ յանել, մի հատ դուռ ա սարքում, բացել ա տալում, ասում ա, կառոչի, քո էդ սիրածներին կբերես, ստեից կմտցնես, քո գործ կանես,